Երկրների մասին է, այն այն երկրների կամ այն բաների, որ ենթադրենք հայերը գնացին տաք երկրներ, չէ՞։ Ռուսաստանում հյուսիսային ժողովուրդը, հյուսիսային ժողովրդի մեջ, այնտեղ սեռական ցանկություն է, քան շատ բարձր չի, քան հասարակացում ապրող ժողովուրդների մոտ, արաբներն են, նեգրերն են, Կովկասյան այս տարածաշրջանն է եւ այլն, այստեղ ավելի բարձր է, այստեղ տեստոստերոնի քանակը տեստոստերոնի քանակը ավելի բարձր է, այստեղ այնտեղ էլ է բարձր, նորմալ բոլոր տեղերում էլ նորմալ սահմաններում է, բայց այստեղ ավելի, այսպես ասենք, որ հորմոնալ համակարգը ավելի կայուն, ավելի ուժեղ է ազդում, այո, զարմանում եք, որ ասում ենք ռուսների սեռական ցանկությունը բարձր է, ցածր է, չէ, ցածր չի, ոչինչ շատ բարձր է, նա ասում է, բայց բախեն մեր տղամարդիկ ռուսկանաց ձգտում այդքան, դա արդեն այնքան շատ ռուսների սեռական ցանկության մասին չի, ինչքան հայ տղամարդկանց սեռական ցանկության մասին, հա, այ հաթու հայերը էլ լինեն, խեն ռուսները էլ լինում, հայ աղջիկներն էլ այդքան ակտիվ չեն ուզում լինել իրենց ամուսինների հետ, իրենց են ուզում ակտիվ, ոչ ամուսինների հետ կարող է շատ ակտիվ լինել, բայց իրենց ամուսինների հետ այդքան ակտիվություն չեն ցուցաբերում, ձեր պրակտիկայից հարցաներ եմ ես ասում, նույն կինը, նույն տղամարդը ընտանիքում ավելի զուսպ են ես հարցերում, ավելի չեն կիսվում իրար հետ, քանզի եթե այդ կինը գնաց ուրիշի հետ ունեցավ հարաբերություն, այդ տղամարդը գնաց ուրիշի հետ ունեցավ, ուրիշ կնոջ հետ ունեցավ հարաբերություն, ավելի ազատ են, ավելի դրանոր են, այդքան երկերում, այդքան չգիտեմ ինչերում յար են գովում, չէ՞, այսինքն յար ինչի համար, այդ սիրած տղամարդը սիրած կինը ինչի համար, որ ավելի ազատ են, ավելի իրենց զգացմունքներում և այլն ազատ են իրենց բան, այն մեզ մոտ որ գալիս են, հարցնում ենք, ասում ենք, շատ ավելի դրսում կա որևէ մեկը, հա, բժիշկ ջան, այնքան լավ է, որ տուն չեմ ուզում գնալ, հա, չէ, տուն ուզում ա գնալ, դրսում ավելի լավ աշխատում, քան ստեղ, բայց եւ կա հակառակ երեսը, մեդալի հակառակ երեսը, չէ՞, ասում են ներսում ավելի լավ աշխատում մեր հարաբերությունները, քան ստեղ դրսում, ինչի՞ համար, ներսում ավելի լավ կլինի, որ դերյա կինը, գիտի, որ ուրիշտեղ չի գնա, գիտի, որ լավ չեղավ կինը, ինչ-որ բան չի ասի, ուրիշի չի ասի, կամ ինչ-որ երեսով չի տա և այլն, ամեն ինչ նորմալ ստացում է, չէ՞, կնոջ է, բայց շատ տղամարդիկ էլ ասում են, չէ, դրսում ավելի լավ է ստացում։ Այ ինչ հոգեք, միգուցե դա